Անունս Հայկ է, աշխատում եմ SFL ընկերությունում, թեմային երևի արդեն ծանոթ եք, որ այստեղ ներկա եք, ռեակտիվ ծրագրավորում Java-յով, բայց իհարկե ասեմ մի բան, որ պարտադիր չէ, որ լինեք, ասենք, հենց Java-յով, Java developer, շատ մինիմալ, ինչ-որ գիտելիքներ սինտաքսային եթե բավարարեն, ու թեման ձեզ կհետաքրքրի, եթե նույնիսկ Java developer չեք։ Նախորդ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս մարդկանց, եթե ցանկանում եք ուղղակի փորձեք գտնել հարմար շատ YouTube-ում կոնկրետ Վենկա Սուբրամանյան շատ բավականին հետաքրքիր presentation-ներ ունի, ներկայացնում է նույնը Ռոսեն Ստոյանչևի մասին, ոչ միայն reactive programming-ի, ընդհանրապես խորհուրդ եմ տալիս, ինչ խոսքը վերաբերվում է հաջորդ երկու անձանց, Թոմաս Նուրկևիչ եւ Բեն Քրիստենսեն, կոնկրետ մի հաջող գիրք կոնկրետ արդեն ներծել եմ երիտասարդ Java-ի հետ կապված, որը եւ խորհուրդ եմ տալիս ձեզ։ Փորձենք արագ անդրադառնալ հիմնական բուն թեմային, մի քիչ ժամանակի խնդիր ունենք, դա մի քիչ տեխնիկական խնդիր է, բայց ինչևէ շատ չսպասեցնեմ ձեզ։ Ինչ խնդիր ենք մենք լուծում։ Եթե կա ինչ-որ նոր պարադիգմա, ենթադրվում է, որ ինչ-որ նոր խնդիր կա կամ ինչ-որ նոր տեսակետ կա, մոդեցում կա, որը մեզ հետաշկրում է։ Այլապես դրա կարիքը ընդհանրապես չէ լինի, այսինքն ինքնանպատակ չէ, բնականաբար նոր պարադիգմա, խոսքը ռեակտիվ պրոգրամինգի մասին է։ Շատ կարևոր է հասկանալ, ինչ խնդիր ենք մենք լուծում։ Նու ներկայացված նկարից մոտավորապես պատկերացրիք, որ տարբեր տեսակի սարքավորումներ են, ոչ միայն համակարգիչներ, տասական պատկերացմամբ, ինչ մենք գիտենք, կան տարբեր սարքեր, որոնք ինչ-որ մեսիջներ են ուղարկում, SMS-ից սկսած կամ տարբեր պրոտոկոլներով, ֆորմատներով, ու այդ ամեն ինչը ինչ-որ մի տեղ process է լինում, անալիզ եւ այլ, կախված application-ի բնույթից։ Նու գնալով սա մեծանում է, արդեն terminal կա, ասում են Internet of Things, ամեն մի սարք փորձում են միացնել ինտերնետին ու ինչ-որ ինֆորմացիա ստանալ, մշակել եւ այլն։ Նու դրա համար բնականաբար կա որոշակի հարցեր, որոնք առաջանում են։ Հարցերից խնդիրն ինչու՞մ է։ Մեզ հանրաժեշտ է շատ հարմար API անելու հիմնական այս երեք բանը, կարելի ասել այսպես, տարբեր event-ների մշակում։ Event-ները ասեմ, որ սովորական մեզ այդտեն, ասենք UI development-ից հայտնի mouse, keyboard եւ այլ event-ների սպասի, եթե ձեր location-ի change-ը որ մեգին հետաքրքիր անալիզ անելու համար ինչ-որ գովազդ առաջարկելու կամ ինչ-որ առողջության հետ կապված ծրագիր, դա արդեն կարող ենք դիտարկել event։ Եթե կա ինչ-որ մի change, որը հետաքրքրում է մի ինչ-որ այլ կոմպոնենտի, դա կարող ենք հանգիստ ինտերպրետացնել որպես event, ու տվյալ դեպքում ինչ-որ data հետ ասոցացնել եւ այլն, կամ ոչ պարտադիր է data event զուգակցվեն։ Ամեն դեպքում դրանց հետ աշխատելու, մշակելու համար մեզ անհրաժեշտ է API։ Հարմար API։ Հաջորդ խնդիրը, որը առավել եւս արդիական է, գնալով շատանում է latency about IO events, դա խոսքը գնում է networking-ի, disk IO-ի հետ կապված, շատանում է ուղղակի նոր application-ները, հատկապես microservices-ների լայնորեն կիրառումից հետո շատանում է թե call-երը external service-ներից սկսած, արդեն internal microservices-ին եւ այլն, այստեղ խնդիրը առաջանում, որ latency-ն ինստինկտյան հայտնվելու է։ Նու ես պետք է API, որ նման խնդիրները իր համար հեշտ ուզելի լինեն։ Հաջորդ խնդիրը, այսպես ասեմ, եթե կա ինչ-որ մի event, ինչ-որ մի state change, որը մեզ հետաքրքիր է որոշակյորեն մշակել, դա հիմնականում պարտադիր չէ, որ հենց produce անողը, այսինքն source-ը, source component-ը handle անի։ Կա ինչ-որ մեկ այլ մեկը, որը պետք է դրանով զբաղվի։ Դա տարանջատում մտցնելու համար նույնպես հարմար API-ը մեզ պետք։ Նու օրինակներ կարող ենք շատ տալ, բայց ինչ էլ տենք, ինչ որ մի կեր կարելի է խմբավորել այս երեքի մեջ կամ սրանց կոմբինացիան լինի, նու էս է հիմնական խնդիրը։ Այսինքն մենք այս խնդիրն է, որ գալիս է լուծելու reactive programming-ը հաջորդը։ Նախքան անդրադառնալու API-ին ես անհրաժեշտ համարեցի մի քիչ սկալ ամենա հենց սկզբից, թե առանց նոր պարադիգմայի, եթե մենք փորձենք լուծել նույն խնդիրը, իրականում այնպես չէ, որ չենք կարող, ինչ խնդիրներ կառաջանան կամ ինչու հենց որոշել օգտագործել նոր պարադիգմա։ Խնդիրներից ամենա առաջինը, նու
նախորդ օրինակում խոսեցինք latency bound IO-ի input-output-ի հետ, ու տակի տակ blocking, no blocking, դա ինչ առաջին է, որ կալիս է, ու ինչ խնդիր, մենք synchronous, asynchronous տարբերագում եթե մտցնենք, թե երբ որը օգտագործել, տվյալ խնդրի դեպքում, մենք հաստատ չենք ուզենա ինչ-որ response-ի շատ սպասել, մենք ուզենանք, որ current process կարող ենք thread ասել, պարտադիր չէ տերմինը հասկանալ, ուղղակիորեն system process-ի հետ ասոցացնել, ինչ-որ միայն բանով զբաղվել, ու տվյալները երբ կլինեն, ու համապատասխան callback-ը, համապատասխան event եւ այլ push-ը կլինի, ու եթե մենք գալիս ենք լուծելու նման խնդիր, բնականաբար asynchronous-ը մեզ ավելի նախընտրելի է, իսկ եթե network call է եւ այլն է, database-ից ենք կարտում, լավ կլինի, որ ինչ-որ տվյալները երբ եղան, նոր մեր համակարգին ինֆորմացվի, push առնի տվյալ ինֆորմացիան, ու այն thread-ը, որը տվյալ asynchron callback-ը պետք է handle-անի, պարտադիր չէ, որ նույն thread-ը լինի ու սպասի, մինչ այդ կադարվի։ Հաջորդ խնդիրը, նույն խոսեցինք callback-ներից, լավ կլիներ, որ ինչ-որ օրինակ լիներ, պատահական օրինակ է, ինչ է ցույց տալիս, callback hell, եթե տերմինը ցես ծանոթ չէ, խնդիրն ինչու՞մ է կայանում։ Որոշակի արդյունքի հետևանքով ունենք որոշակի input, input-ը տվյալ դեպքում միշտ ենթադրվում է successful, կարող է նաև failure լինի, ու ինչ է ենթադրվում, որ պետք է լինի ինչ-որ մի հատ մեթոդ տվյալ դեպքում, որը handle-անի տա, որի մեջ էլ իր հերթին կարող է մի այլ callback լինի, պատկերացրեք, սրանք ինչ-որ asynchronous callback-ների ինչ-որ մեխանիզմ է տալիս։ Ինչ է ստացվում, որ կոդը, եթե մենք փորձենք նման կերպ շարունակել, բավականին ռոմբացև կլինի ու մի առնվազն readable չի լինի, խնդիր համար երկու, մենք չենք կարողանա դինամիկ ինչ-որ ասենք callback-ների build-ի մեխանիզմը շագել, այսինքն եթե չօգտագործենք ինչ-որ extra abstraction, նման եղանակով բավականին բարդ կլինի։ Նու էս հենց կոչվում է callback hell, տվյալ դեպքում երևի ցեզանի շատերը արդեն ծանոթ են promise pattern հետ, թե ինչի համար է promise-ը, որը մեզ տալիս է abstraction, ինչ-որ action, որը վերադարձնում է data, դրա համեմատ մենք ունենք action, որը վերադարձնում է ինչ-որ action, որը ինչ-որ asynchron push-ի անում data, եթե այն կա կամ error-ը պատճառով հանդես, տվյալ դեպքում promise-ը հենց լուծում է այդ խնդիրը, այսինքն մենք կարող ենք callback hell-ի փոխարեն ունենալ callback-ների կոմպոզիցիա, ու որ ավելի պարզ լինի, արդեն Java-ի համար է այս օրինակը, բայց կարծում եմ տարբեր պլատֆորմաների լեզուների համար promise-ի իմպլեմենտացիաներ կան, compatible future-ը կարող է հանդես գալ այդ խնդիրը լուծելու համար, ինչպես է դա կատարվում։ Նու օրինակը բավականին պարզ է, փորձել եմ առավել պարզ անել, մեզ պետք է ինչ-որ ենթադրենք բազայից կամ ինչ-որ մի այլ microservice եւ այլ latency bound ինչ-որ operation-ը asynchron load անել customer-ը, երբ customer-ը կա, ուղղակի այստեղ active customer-ն է մեզ հետ աշկրում, նու արդեն կա մի ֆազա, որ մենք ունենք customer-ի Facebook profile-ը ու asynchron load ենք անում profile-ը, փոխանցում ենք ուրեն complete callback-ի ու handling-ը։ Նու եթե մենք նախորդը փորձենք անել, այս ամեն մի բլոկը կլիներ ներտրված callback ու callback hell-ը ագնհայտ կլիներ, այսպես դեկլարատիվ մենք կարողանում ենք նկարագրել։ Նու complete-ը future-ը կոնկրետ որպես promise-ի իմպլեմենտացիա բավականին հարմար է տվյալ դեպքի համար, նու եւ readable-ը, երբ հստակ տարանջատում կա data flow-ին, այսինքն customer-ը տարում է, ֆիլտրացվում է Facebook profile ID, որը հետո Facebook profile եւ այլն։ Նու էս հարմար է։ Իրականում, եթե նկատեցիք, մենք օգտագործում ենք asynchron այն դեպքում, երբ որ ենթադրում ենք, որ ինչ-որ blocking operation ենք անում տվյալ դեպքում networking կամ ինչ-որ disk-ի կախված ընտրից։ Բայց բանից պարզվում է, որ սա բավարար չէ։ Նու խնդիրը լուծվեց առաջի հայացքից, բայց մասամբ կա տարբեր դրդապատճառներ, որ մեզ պետք է մի բան ավել, քան տալիս է promise-ը։ Նու խնդիրներից մեկը, data-ն երբ պատրաստ է, մենք ուզում ենք տվյալ data-ն ոչ թե սпасել, նու promise-ը տալ ուզում էր, այլ
callback-ների մեխանիզմով եւ data-ն available է համապատասխան for callback-ի call-ը։ Ու ես ոնց որտե promise-ը տալիս է, բայց հաջորդ ենթակետը երբ մենք ունենք ոչ մեկ customer load անելու, ունենք X քանակի customer, ու իմիջայլոց պատկերացրեք կոնկրետ տվյալ դեպքում customer-ը մենք տարբեր սերվերներից ինչ-որ ագրեգացված ինֆորմացիա է load ենք անելու։ Այդ դեպքում մենք կարող է հստակ չուզենանք սպասել մինչև ամբողջը հավաքվի, ինչ-որ collection-ի մեջ դրվի ու future-ը արդեն աշխատի։ Այդ դեպքում կարող ենք ցանկանանք, որը առաջինը եկավ, մենք դա process անենք, մինչև հաջորդ, այսինքն մեր flow-ն այնպես ենք կառուցել, որ մենք dependent չենք, որ ամբողջը հավաքենք, մենք կարող ենք process անել ամեն մեկը, երբ արկա է, չսպասել collect-ին։ Ու սպասել collect-ին արդեն ինքնիրանից որոշակի blocking operation, ինչից մենք փորձում ենք խոսապել։ Հաջորդը infinite stream։ Ու եթե ձեզնից որևէ մեկը օգտագործել է Twitter API-ը, ասենք Java-յով իրենց տրամադրածը, այնտեղ Twitter-ը չի տալիս մեխանիզմ, այսինքն տալիս է մեխանիզմ տվյալ API-ը ոչ թե որոշակի fixed-ված collection-ով load անելու, այլ որոշակի callback մեթոդներով, function-ներով, որտեղ համապատասխան tweet-ը փոխանցվում է եւ այլն։ Ու քանակը անվերջ չէ, քան Twitter-ը կա, աշխատում է, այսինքն մենք ունենք fixed-ված քանակ։ Այսինքն եթե մենք փորձենք ինչ-որ tables collection-ով հավաքել փոխանցել, այդ արդեն այս համար խնդիր է։ Ու իրականում այդ ավելի հարմար է կոնկրետ reactive style, reactive paradigm-ն հենց նման խնդիրների համար է, այսպես ասեմ։ Նախքան գալու real օրինակների, ցանկանում եմ մի երկու բանի մասին էլ խոսել։ Ունենք ընդհանրապես ստրատեգիաներ են սա կոչվում, pull push։ Եթե մենք ունենք, ասենք, collection, նրանից iterable-ով կամ, չգիտեմ, iteration ենք անում, դա pull ստրատեգիան է։ Իսկ կոնկրետ ռեակտիվում մենք ասում ենք, որ data-ն երբ կա կամ event-ը երբ կա, ինչ-որ մեկը թող մեզ push անի։ Մենք տալիս ենք pipeline, թե ոնց է data-ն կամ event-ը process լինելու, մշակվելու, ու պետք է մեկը որ push անի։ Այսինքն մենք կախված չենք կոնկրետ source-ից։ Այսինքն source-ը թե համարենք collection-ը, որի հերթական element-ը iteration-ը ենք անում, մենք դրանից կախված չենք։ Այսինքն հստակ տարանջատենք, որ push-ը ավելի նպատակահարմար է մեր խնդիրը լուծելու համար։ Ու որ ասեցի ամբողջ data-ն սպասել հավաքել, դրա փոխարեն երբ կա կարող է ինչ-որ մեկը push անել եւ համապատասխան subscriber-ը handle անել, դրան կանադառնանք հետո։ Բայց կա մի դեպք, եթե մենք արդեն ունենք fixed-ված քանակի customer-ն member-ում ու այդ ամենը պետք իմաց չունի ինչ-որ բարտասնել խնդիրը, ուղղակի կարող ենք pull paradigm-ն օգտագործել։ Այսինքն մեկը մյուսին չի պատճառում, կարևորը գիտակցել խնդրի դրվածքը ու երբ որ օգտագործել։ Հաջորդը նու խոսեց pipelining-ի high order function-ը եւ այլն, ով ցանկ է ավելի պարզ կլինիան, իսկ չէ խոսքը գնում է ավելի դեկլարատիվ style programming-ին, որտեղ դու նկարագրում ես թե ինչ է լինելու, նկարագրում ես քո pipeline-ը, բայց այդ pipeline-ում տվյալները երբ, այսպես ասեմ, տվյալները երբ կհայտնվեն, մշակվեն, մեկը մյուսին փոխանցվեն, այդ առաջին առանձին ֆազա է։ Ու տվյալ դեպքում lazy-ն այնը ինչ մեզ պետք է։ Իգրը կոնկրետ այն դեպքն է, երբ մենք ունենք data ու ունենք հստակ transformation data-ից attribute-ից պետիպ եւ այլն եւ այլն։ Եթե չունենք մենք ինչ-որ սպասելու asynchron processing-ի խնդիր, տվյալ դեպքում իգրը կարող է եւ ավելի նպատակահարմար լինի։ Բայց մեծ մասամբ այն խնդիրը, որ մենք ենք լուծում, մենք նախընտրելու ենք lazy։ Լավ, ես կան որ խոսվեց ընդանուր հասկացություններից, ինչ կրիտերիաներ մենք պետք է բավարարենք, որ մեր համակարգն, ասենք, ինքը ռեակտիվ համակարգ է։ Պարզվում է, որ կան մարդիկ, որ այս ամենը բավականին համառոտ հագիշ նկարագրել են ռեակտիվ manifesto.org, ու այնտեղ կարող եք դուք էլ ներկարտալ եւ այլն, ու ներկեղը տեղ կա, որտեղ կարող եք միանալ։ Ու նկատել եմ տարբեր հայկական անուններ ու ճիշտ ասեմ ուրախացա։ Եթե ձեզ հետաքրքրեց, եթե մտածեցիք, որ սա այն է, ինչ ձեզ հետաքրում էր կամ ինչ-որ չափով, կարող եք ուղղակի մտնել եւ ձեր անունը այնտեղ ավելացնել։ Ինչ է պետք, ինչ ենք մենք սպասում մեր համակարգից։ Մեր համակարգը պետք է լինի responsive։ Ինչ է նշանակում responsive։ Դիմացը customer-ը պետք է որոշակի ռեակցիա ստանա, որոշակի fixed-ված ժամանակում։ Դա application-ի specification-ից կարող է տարբեր լինել, այսինքն չկա, ինչ որ ես ասեմ 5 վարգյան, 10 վարգյան, 10 millisecond կամ 100 եւ այլն, բայց եթե դու ասում ես իմ համակարգը responsive է, դա նշանակում է դու ունես առնվազն ինչ որ
ընդունելի ժամանակահատված, որից հետո customer-ը ինչ որ action անելուց հետո real result է տեսնելու։ Resilient-ը ես արդեն խոսքը գնում է failure-ների մասին, թե failure-ները լինում են։ Նու այստեղ պետք է համակարգչան կարողանա որոշակիորեն մնա running ոչ անկախ տեսիլի ստեյտում, նա real կարող է ինչ-որ response տալ, թե գուս, չգիտեմ, failure-ից հետո։ Հնարավորինս պետք է մտածել այդ մասին։ Elastic, խնդիրն ինչի մեջ է, պատկերացրեք ունեք այսպիսի մի խնդիր։ Շաբաթվա բոլոր օրերին, բացի կիրակի, load-ը քիչ է։ Կիրակի մի 20 անգամ շատ։ Ինչ անենք, ասենք system admin-ին, գիտես, դու գնա այն tank hardware-ը եւ այլ տեխնոլոգիաները, չգիտեմ, Amazon-ի եւ այլն, չգիտեմ, արա, նավսյակի ինչ կլինի, կլինի։ Մի կրկնակել ավել ասենք։ Նու ծածատար է, ունենք անել նմանակա հարմար չէ։ Ավելի լավ կլիներ, որ համակարգչան կախված workload-ից ինքը դինամիկ կարողանա scale լինել։ Նու elasticity-ն, elastic-ը հենց դրա մասին է խոսքը։ Հաջորդը պարզում է, որ շատ կարևոր է հենց message driven լինի, որը իրենից ներկայացնում է, որ կոմպոնենտների միջև հարաբերությունը որոշակի asynchron message-ների միջոցով կարելի է կազմակերպել։ Շատերը դերևի օգտագործում եք, որ տարբեր active-ն ու rabbit-ն ու դրանք նաև լուծում են այդ խնդիրը, բայց խոսքը չի գնում, որ դա պարտադիր պետք է լինի նման մի կոմպոնենտ, ինչ որ ավելացրած։ Այդ message driven-ը նաև իրենից ենթադրում է հետաքրքիր մի past, որ հենց manifesto-ում ասում են, որ failure-ը նույնպես պետք է notify անել subscriber-ին։ Նու կոբիդ ասած, թե կենցաղային օրինակ բերենք, մենք որ subscribe ենք լինում որոշակի event-ի, լավ կլներ, որ ժամը 1-ին ասենք գնալուց առաջ բանից բալի որ cancel-ն արել, մեկը զանգեր ասել cancel-ն արել։ Իսկ այդ էլ կարևոր հանգամանք է, որ ցանկացած fail-ի դեպքում այն մարդը, որ սպասում է որոշակի data-ի event-ի ինֆորմացված լինի։ Նու նույն բանը կարելի ասել, երբ ամեն ինչ արված է։ Եթե մենք խոսում ենք push ստրատեգիայի մասին, բնականաբար մենք պետք է ինֆորմացնենք, որ այլ չկա տվյալ, արդեն ամեն ինչ վերջացված է, հնարավոր է մենք որ ռեզերվ ենք արել որոշակի ռեսուրսներ, թրթուլեր եւ այլն, մենք պետք է մտածենք այդ մասին։ Նու այդ երկու հանգամանք։ Համառոտ responsive user-ի պահանջներին, resilient reactal failure-ներին, որ elastic reactal load-ին, message driven reactal event-ներին, message-ներին։ Փորձենք անցնել առաջ։ Նու այս այն հատվածն է, որ մի քիչ Java-ի իմացումն է պահանջում։ Խնդիրը կայանում է, որ մենք լավ այս ամեն ինչը խոսվեց, նայենք ինչ ունենք եւ ինչ կարող ենք օգտագործել։ Նու արդեն որոշակի փորձ ունենք compatible future-ի, նկատեցինք, որ որոշ դեպքերում fit չի անում, բայց ամենայն դեպս։ Նու ունենք արդեն stream API Java 8-ից սկսած, որը նույն pipeline-ներով դեկլարատիվ, իր filter, map եւ այլն, flat map, նույն stream monad-ը շատ հարմար տարբերակ է, բայց խնդիրն այն է, որ շատ կապված է collection-ներից, այսինքն ստրիմները մենք հիմնականում ստանում ենք այս collection-ներից, vector-ի մեթոդներով եւ այլն, ու կա մեկ այլ խնդիր, չկա այն տարանջատումը, որ չգիտեմ 5 վարգյան հետո հաջորդ էլեմենտ եւ այլն, կամ x վարգյան հետո ինչ որ մի տեղից, ասենք source-ից կախվածություն կա, source-ը տվյալ դեպքում, եթե մենք ունենք collection-ներից։ Հաջորդը completable future-ը, ասենք from callback composition-ով, բայց ոնց որ թե ելի ինչ որ մի բան պակասում է։ Նու push ստրատեգիայի մասին արդեն խոսվեց, փորձենք այս ամեն ինչը իմի բերել։ Բանից պարզվում է, որ այս ամենը ինչ որ նոր հնարավորած ինչ որ պատերներ եւ այլն, չէ, կա որոշակի experience, կա call, observable pattern-ը այնտեղ նկարագրված է, publish subscribe pattern-ը եւ այլն, նու սկիզբը հեշտ է լինելու։ Իրականում, այսպես ասեմ, սա չի ենթադրում, որ reactive stream-ներ եւ այլն, հենց այս pattern-ը մեկը մեկ պետք է ընդունենք, որ սա implementation է, ոչ, այգի սկզբունքները շատ նման են։ Ու մի երկու խոսքով, բավական է մենք այստեղ ունենանք subject, ու subject-ը notify անի ու register անի, եւ այլն, ասենք notify անելուց կարող է որ data փոխանցել, data-ն ավտոմատ կփոխանցվի համապատասխան կոնկրետ observer-ներին եւ այլն։
խնդիր համար 1, այստեղ ինչ որ exception եւ այլն handling-ը խնդիր է, որովհետեւ ամեն observer try catch-ով մի ձև պետք է փակի, այլապես ինչ որ failure-ի դեպքում notification-ները բոլորին չէ որ կասեն, ու leak-ը նման խնդիրներ, խնդիր համար 2-ս մենք չենք ուզում ունենալ մի interface, որ register-ով եւ notify-ով է զբաղվել։ Ու տվյալ դեպքում այս ավելի հարմար տարբերակը մեզ համար publish subscriber, ինչ որ մի տեր ավելանում է broker-ի եւ այլն messaging-ի հետ կապված, ուղղակի շատ ժամանակ չունենք, եթե սրանք առանձին topic-ներ են, կարող ենք երկար խոսել, քննարկել, ու ուղղակի որ հիշենք նման բան կա։ Այս դեպքում անցնենք Java 9-ին, որտեղ արդեն բանից բացվում է, որ API-ը պատրաստվում է հանդես գալ կոնկրետ, այստեղ օգտագործում են publisher, ունեն մի քանի interface-ներ, որով էլ նկարագրում են այս ամենը, սիստեման, reactive streamer-ի մասին է խոսքը։ Ու ոնց տեսնում ենք publisher-ը stream անում event-ներ, data, subscriber-ին, ու կա մեթոդ, որտեղ subscriber-ը կարող է subscribe լինել։ Հաջորդ class-ը ու հենց ինքը subscriber-ն է, սա event-ն է, երբ ամեն ինչ սկսվում է COVID-ի ասածտեղ է նա subscribe լինում, սա հեշտական էլեմենտի փոշանելուց, սա է աշխատելու ինչ-որ խնդրի դեպքում, սա է աշխատելու complete-ը, բնականաբար ոնց ասեցինք, էս էլ է կարևոր հանգամանք։ Նու բանից պարզվում է, որ այս կոնտրակտները ինչպես տեսնում եք, իմպլեմենտացիաներ չեմ ներկայացնում, բայց բավական է մենք ունենանք հստակ define-ած նմանատիպ կոնտրակտներ ու արդեն կարելի է նրա տակ բավականին հզոր framework-եր ունենալ ու subscription request կարող է անել ու cancel անել, ու այս քանակն է։ Subscription-ը կարող է ասել, ենթադրենք ինձ 100 ադ եմ սպասում, 100 ադ push արա։ Իսկ կարող է քանակը fix-ել։ Դրա մասին կխոսենք, թե ինչու։ Հաջորդը մտցրել են նաև Java 9 Flow API-ում for Mac processor, որը համ subscriber-ը, համ publisher-ը։ Ու առաջի հայացքից տարօրինակ կարող է թվալ, հիմնականը առանց նմանատիպ խնդիրների համար, երբ դու ունես processor, տվյալ դեպքում processor-ը հանդես է գալիս որպես subscriber, հաջորդ դեպքում processor-ը հանդես է գալիս որպես publisher։ Այսինքն միջանկյալ օղակ, երբ ունենք publisher subscriber եւ ուզում ենք մաքսիմալ տարանջատել տրանս, լուս կապել անել ու ինչ որ միջանկյալ data transformation կարող ենք օգտագործել processor։ Իրականում հաջորդ սլայդներին, որ framework-ի մասին խոսելու եմ, նման բան դժվար անենք, համենայն դեպս ես չեմ մտածել մի սիտուացիա, որ ես դրա կարիք ունենամ։ Նու թե ինչու կասեմ մի քիչ հետո։ Պրոյեկտը reactor project-ն է, սկզբում նշեցի RxJava-ի մասին, ու այս կարելի է ասել լուծում են նույն խնդիրը, նույնիսկ անվանումներն են բավականին իար մոտ, փորձել են RxJava-ն ավելի շուտ վայը, ով ուզում է Java 6, 7 support անի, RxJava-ն ավելի նախընտրելի տարբերակ է, այս արդեն Java 8 եւ ավելի, որովհետեւ իր մեջ օգտագործում են նույն interface-ները, որոնք արդեն functional interface-ները, որոնք արդեն կան Java 8-ում։ Համենայն դեպս ես որոշեցի, որ օրինակները բերեմ սրանով, որովհետև կա սա Spring-ը նաև օգտագործում է մեկ այլ պրոյեկտի մասին, որը բավական հետաքրքիր պրոյեկտ է, կոչվում է Webflux, նու reactive programming հենց web-ի համար։ Նախքան անցնել հաջորդը, երևի նմանատիպ բաներ առաջի հայացքից կարող է մի քիչ տարօրինակ թվան, բայց սրանք բավականին պարզ նկարագրություն են։ Իս ամենը մենք կարող ենք reactive stream-ը անվանել, սրանք էլեմենտներն են։ Սա completion stage-ն է, այսինքն այստեղ complete է եղել։ Սա ժամային առանց կարելի համարել Slack-ը։ Հաջորդը օպերատոր, օպերատորը ու map եւ այլն կան օպերատորներ, որոնք մի reactive stream-ը տրանսֆերն անում մի այլի։ Ու տվյալ դեպքում այստեղ fail-ը եղել, բնականաբար complete-ը չենք տեսնում, եթե այստեղ fail լինի։ Իսկն մեգը մեգի է project fail 2-2-ին, ինչ որ map-ը չունեմ, ինչ որ մեխանիզմով աշխատել է, այստեղ fail-ը եղել։ Այս մի stream է, այս մի այլ stream, reactive stream, այս օպերատորն է, որը transform է արել։ Ահա։ Ու ինչ class-ներ մենք ունենք։ Reactor project-ում կա երկու բազային class-ներ։ Կան մի շարք class-ներ, բայց հիմ բազային երկուսն է։ Reactive stream-ը նկարագրելու համար Flux եւ կոչվում է Mono։
Իրականում կարելի էր միայն Flux-ով էլ յոլականալ, բայց Mono-ն իրենից ներկայացնում է ուղղակի հարմար կոմպոնենտ, երբ դու ունես հստակ մի էլեմենտի խնդիր, այսինքն դու ունես մի էլեմենտանոց reactive stream, ասենք մի էլեմենտանոց collection, եթե ասոցիացիան անալոգիան տանենք այդպես, մնացած դեպքերում Flux-ն է հարմար օգտագործել։ Փորձենք արագ անդրադառնալ։ Մոնոյի մասին խոսվեց, մի էլեմենտ է, ինքը արդեն ֆրեյմվորքի կողմից բավական լավ օպտիմիզացիաներ կարող են անել, որովհետև իրենք հստակ գիտեն, որ արդեն եկել է, վсё, այս մեկն էր եւ այլն, որ ավելի նմանատիպ խնդիրների համար ընդհանրապես կարելի է կանալուղակի Flux-ը օգտագործել, բայց դե հստակ գիտենք, որ մի էլեմենտ է, ու տվյալ դեպքում նախորդ օրինակում ոնց ուզում եք, մենք custom ենք load-անում, այնտեղ mono-ն էր հարմար։ Հաջորդը շատ ուտիլտային, շատ կարևոր կլասներից մեկն է, scheduler։ Եթե մենք գիտենք, որ ունենք ինչ-որ blocking, subscribe ենք եղել, ինչ-որ handle ենք անում message-ը, ու դա իրենից ներկայացնում է ինչ-որ time consuming blocking operation, մենք պետք է մտածենք օգտագործել scheduler։ Scheduler օգտագործելու համար նախ իրեն կարելի է նման factory մեթոդներով scheduler's class-ից ստանալ, օգտագործել ինչ-որ executor service, որը մեզ ծանոթ է, արդեն գիտենք, նորություն չէ, ու մնացածը single, immediate կարող է օգտագործել, կարող ենք օգտագործել եւ այլն, կամ կարող ենք tune անել ինչ-որ մեթոդներ տալիս, որոնց միջոցով մեր ուզածը կարող ենք ստանալ։ Երբ կաշխատի, subscribe on-ում կաշխատի scheduler-ը։ Հաջորդ օրինակը, եթե դուք հիշում եք compatible future-ով, նույն խնդիրը լուծենք այստեղ։ Compatible future-ով չկար ֆիլտրը, բնականաբար promise pattern-ում ֆիլտր հասկացում չկա, ինքը ավելի սպეციფიկ է stream-երին։ Իսկ մենք ունենք reactive stream-եր։ Այսինքն ինչ ենք անում, նու compatible future-ը արդեն կա, օգտագործում ենք mono from, այսինքն factory մեթոդը ստանալու համար mono, ու այստեղ արդեն mono-ից ֆիլտր ենք անում active-ները, map ենք անում profile ID-ն, flat map ենք անում, եւ այլն, ու կարևոր ֆակտոր, քանի որ մենք ունենք blocking operation, այսինքն այս ընտանը մենք pipeline-ներ ենք build անում, subscribe անելուց այս ամեն ինչ աշխատելու է։ Դե մենք չանենք subscribe on-ը, այս ամենը կաշխատի նույն thread-ի մեջ, ու իրենից կարող է blocking, այդ տվյալ դեպքում ունենք blocking operation, տվյալ դեպքում նպատակահարմար է օգտագործել subscribe on ու տալ scheduler-ը։ Ուրիշ բան պետք չէ։ Բանից բացի այստեղ կախված չէ լերից, ինքը օգտագործելու է մի քանի thread-ներ եւ այլն, handle-ը անելու ու blocking operation չունենք։ Այսինքն subscribe-ի մեջ մեր գրած կոդը տվյալ դեպքում սիստեմա out-ն է, կադարվելու էստեղ, բնականաբար այս pipeline-ը աշխատելու է հերթով։ Ու իրականում էստեղ ոչինչ չաշխատեց, սրանից հետո եթե functional-ը լեզվով ասենք terminal operation-ը էս, նու կարող ենք այստեղ մենք տարբեր ֆազաներում for publish on-off տալ տարբեր scheduler-ներ, այդ դեպքում մենք կարող ենք real հատվածի համար առանձնացնել այն scheduler-ը, որը նախ ներել ենք համարում, մի դեպքում կարող է մեկը, մյուսը, տվյալ դեպքում ես օգտագործելու եմ միայն ես։ Ուսուտ օրինակն է այդպեսի։ Նու սինտաքսային առումով կարծում եմ off streamer-ի, Java 8-ի streamer-ի հետ փորձարկումը իր համար, ասենք, նորություն չէ, filter map եւ այլն, declarative programming եւ այլն, ու անից պարզվում է, որ այդքան խոսում էինք, այնքան էլ բարդ խնդիր չէ, բավական է define անել այն API-ը ու ֆունկցիոնալը, որ անհրաժեշտ է, ու ոչ փորձառու, ասենք, junior-ներ ունենք, կարող են հաստատ էս pipeline-ները սիրուն նկարագրել, ու եթե performance tuning-ի խնդիր ունենք, որ արդեն ավելի փորձառումները կարող են համապատասխան scheduler-ները tune անել, ասենք, չգիտեմ, որ հատված-հատված շատ internally parse declarative։ Էս որ մի բան շատ է սկովում, միշտ ասում եմ, բա մի problem չունի, ունի։ Խնդիրն ինչու՞ է կայանում։ Լավ, մենք ասում ենք pool-ը հստակ collection-ը iteration-ը անում եւ այլն, նու ամեն ինչ պարզ է։ Push-ի դեպքում, պատկերացեք pool-ի դեպքում կարծում ենք հերթական էլեմենտը, ինչ որ long running processing-ենք անում,
հաջորդ էլեմենտը նույնը, իսկ եթե մենք դրանք առանձնացնում ենք, կարող է խնդիր լինել, որ push անելու արագությունը ու consume անել, այսինքն producer-ի consumer-ի, եթե մենք խոսանք producer, որ ինչ-որ message-ները producer-անում notification-ներ, data ու subscriber-ը ընդունենք consumer, որ միտեղ կա, որը դրանք օգտագործում է, producer-ը կարող է շատ արագ produce անի, consumer-ը զգալի տանդաղ, հետո մենք խնդիր կստանանք։ Հսկայական քանակով տվյալներ data ուղղակի handle չեն լինի ու համակարգը կլռվի։ Դրա համար հիշում եք request method կար, որը ստանում էր long tail։ Ու դա օգտագործվում է կարգավորելու դրա համար։ Ասենք, եթե մենք ունենք ինչ-որ ջրի ծորակ, մենք ունենք ինչ-որ բռնակը, փորձում ենք հոսքը ուժեղացնել, արագացնել։ Ու այստեղ էլ է պետք նման մեխանիզմ։ Այդ հենց կարգավորում է request-ի քանակով։ Կա մի խնդիր, այս ուղղակի մեջբերում եմ անում Oracle-ի site-ից, իրենք տալիս են մեխանիզմ request-ի քանակով սահմանափակելու, բայց սա բանից պարզվում է բավարար չէ եւ կան շատ custom դեպքեր, որ մենք պետք է մեզ պետք է մի բան ավել, դրա համար հենց իրենք են նշում Rx Java-ի մասին, նույն back pressure-ի խնդրի լուսման համար ռեակտորն էլ ունի հարմար կոմպոնենտներ։ Նու խնդիրը ինչու՞ մեր կայանում։ Եթե մենք ասենք, որ consumer-ը միշտ պետք է որոշակի քանակ ասի, producer-ը նոր այդ քանակի համապատասխան deliver-ը անի ու սպասի մինչև հաջորդ request-ի քանակ, այսինքն 4, ասենք հաջորդ անգամ 6 եւ այլն, այդտեղ խնդիր կա։ Իսկ եթե producer-ը շատ է message-ներ produce անում, ապա այդ message-ները միտեղ պետք է պահվեն։ Այդտեղ խնդիրը առաջացնում, եթե զգալի տարբերություն ունենք consumer-ի producer-ի աշխատանքի, որ միտեղ pufferization-ը պետք է անի, ու producer-ի մոտ pufferization-ը անելը ընկան է լավ տարբերակ չէ։ Որտեւ ինքը իշ գործը չէ։ Ու տվյալ դեպքը խնդիրը լուծելու համար կա երկու սահման։ Cold observable-ը դա այն է, ինչի մասին խոսում ենք, ինքն է պրոակտիվ նշում ամեն անգամ քանակը ու հնարավորինս սահմանապակ քանակով ու հնարավորին ինքը կարող է մշակել ու ամեն անգամ ինքն է կառավարում։ Եթե max value-ը տալիս է, նշանում է unlimited։ Ու տվյալ դեպքում այդ մեխանիզմը չի աշխատի։ Հաջորդը hot observable, hot observable-ը ասելով պետք է հասկանանք, որ կա producer-ը, որ կան կարող է producer-ը անում։ Խնդիրը դրանք շոր schedule անելու, ինչ-որ ծերի pufferization անելու, արդեն producer-ի խնդիրը չէ։ Այդ դեպքը ավելի շատ hot observable-ի տակ կարելի է հասկանալ։ Ինչ կարելի է անել։ Նու կարելի է օգտագործել այս producer-ն է, ինչ-որ stream-ը, reactive stream-ը, այս consumer, muse reactive stream-ն է buffer։ Ուղղակի pufferization-ը անում, որ ոչինչ չկորի։ Այս ժամային առանցքներն է, որ անենք, այսինքն 4 հատ կար, այստեղ էլ 4 հատ։ Եթե մեզ ռեալ անհրաժեշտ է, մենք միտենք լինում, որ մեզ համար օքեյ է, մենք մաքսիմումի 1000 հատ բան կունենանք buffer-ը մեջ ինչ-որ ժամանակ ինտերվալ հետ տրանսկացնենք, handle անել buffer-ը հարմար տարբերակի ու չենք ուզում կորցնել ոչ մի notification, message կամ event։ Drop, չէ, այս դեպքում ասում ենք եղբայր, ես ենք ուզում, հաջորդ request անելուց ես եմ ես պետք, մնացածը drop արա։ Ну, ասենք ունենք 100 հատ ինչ-որ event-ներ, ու վերջի event-ը մեզ կամ նախորդները կարելի անտեսել, կարելի է։ Այսինքն խնդրի տրվածքից ելնելով։ Սրան error-ի դեպքում ասում ենք չէ։ Ուղղակի այդ խնդիրը մենք չենք քննարկում, մեզ համար դա exceptional է։ Հաջորդը շատ նման է drop-ին, last։ Լավ, ամենավերջինը նախսյակի պահի drop-ը մի արա, դա մեզ այդ deliver արա։ Ահա։ Բնականաբար այս ամենից հետո հարց կառաջանա, լավ, բա տեստը ո՞նց տեստանենք։ Բանից պարզվում է, որ կա շատ հարմար API ու տալիս են ռեակտորը add-on-ների dependency-ն ավելացնում եք ու всё։ Ну, եթե նկատեք, step verifier ունի create, ուստի տալիս է publisher, տվյալ դեպքում ես տալիս եմ ես mono ու ասում եմ, որ հաջորդը որ կա ինձ այս consumer-ը օգտագործում եմ ու contains Google, որ էս է, իմ assertion-ը էս։ Էս ոնց հասկացաք, ինքը high order function է, ինքը eval-ը լինելու միջև complete չլինի, ու էստեղ pipeline-ն է նույնպես կառուցում,
ու վերջնական վերիֆայ եւ այլն նոր աշխատում է։ Ու այս մեխանիզմով ոչ միայն այս մեր ինտերֆեյսներով, այս մեթոդներով կներեք, կան այլ հարմար մեթոդներ, եթե մենք real error-ի ենք սպասում, կարող ենք add անել, որ error ստանալ եւ այլն, կամ եթե փորձեք օգտագործել, բավական հեշտ է, ինտուիտիվ է, ու խնդիր չէ։ Հաջորդ խնդիրը, լավ, այս ամենը լավ է, բայց հիմնական բոլորս էլ ինչ-որ web oriented web լավ web interface օգտագործող ինչ-որ API-ներ ունենք, այնտեղ ինչպես կիրառենք։ Պանիս պարզվում է, որ հնարավոր է։ Ու այդ հնարավորությունը կոնկրետ ես ներգայացնելու եմ Spring framework-ի Webflux-ի միջոցով կան տարբեր մոդելներ, ArisNet-ի եւ այլն, կարող եք դել օգտագործել, կամ ուղղակի async servlet-ների միջոցով, որը արդեն վաղվան բավականին շուտվանից կա։ Բայց ինչն է հետաքրքիր, որ ես նկատել եմ, որ շուկայում ավելի տիրապետող է Tomcat based կամ չգիտեմ Net-ին, ոնցորտել հիմնականում օգտագործում ենք ոչ ուղղակիորեն, օգտագործում ենք Elasticsearch tag-ից, Net-ի է, ինչ-որ մեկ plain framework tag-ից, Net-ի է, Vertex-ի tag-ից, Net-ի է։ Ու ժամանակն է երևի վերանայել։ Net-ին բավականին սպառվում է բավականին հարմար սերվերը, ոչ միայն HTTP, ընդհանրապես բավականին նկարիցել երևի բարձր պրոտոկոլները, ցես կհետաշկրի, ինչ-որ չաթեր, մեսենջերներ, տարբեր մեխանիզմների համար։ Դե բացեք իրենց սայթը, այնտեղ կտեսնեք այնքան պրոյեկտներ, որ կարող եք մտածել, որ հենց դրանով էլ արած է Histrix եւ այլն։ Ահա, լավ, մենք ունենք REST controller-ները Spring MVC-ից, բոլորս կիրառում ենք, հարմար է, ընտրնելի, դեկլարատիվ։ Ինչու՞ չունենք նույն բանը հիմա reactive programming-ում։ Նույն բանը սպառվում է, որ այս ամենը ընկանել անհասանելի չէ։ Ուղղակի Webflux-ը հիմա վերջնական վերսիան չէ, final չէ development-ի, բայց շուտով վերջնականը release-ն անելու։ Փորձել եմ ինքս որ տեստային բաներ անել, բավականին հարմար է, ու up to you։ Ամենայն դեպս ցանկացա ցույց տալ, օրինակ ինչ էր խնդիրը։ Մենք asynchron mono SA որ կարող ենք asynchron load անել customer-ը, երբ customer-ը արդեն լինի, նոր ինքը գնա եւ Spring-ը սկսի message convert անի, ասենք JSON-ը եւ այլն։ Ու ընդամենը S է մեզ նշել։ Առաջ ունենք customer-ը return type, հիմա ունենք mono։ Նոր S-ը վերադարձնում է mono։ Ու բանից բազում է շատ մեծ բան պետք չի անել։ Ավելին ասեմ, Spring data-ի հետ կապված արդեն կան որոշակի հարմար interface-ներ, ասենք reactive CRUD repository եւ այլն, որտեղ դու ուղղակի նշում ես, ասենք flux customer, mono customer, customer-ն շուտ տեղում այդ ամեն ինչը կադարվում է։ Բայց սահմանափակումը գալիս է արդեն database-ներից, Mongo-ի համար, Mongo ինքն իրեն արդեն շուտ բավականին շուտ անից տալիս է asynchron driver, մեզ asynchron driver-ները պետք, որ խուսափենք blocking-ից կամ էլ կարող ենք մենք ունենալ մեր pool-երը, փորձել, ասենք, բազայից load անել, հետո load անելուց հետո pushback եւ այլն, այդ մեխանիզմը մենք մշակել։ Ու կան իրականում որոշակի framework-ներ, Postgre-ի եւ այլնի համար եմ տեսել, որ այդ անում են։ Կան նույնիսկ մի այլ server-ը start անում Net-ով, Net-ին բավականին հարմար է դրա համար, իշ որոշակի պրոտոկոլով դրա հետ են աշխատում, իսկ այդ project-ի ներսում արդեն select-ները real Net-ին է անում MySQL-ին, այսինքն իշ որ մի հատ layer-ն ավելացրել MySQL-ի եւ մեր կոդի միջեւ, չերես net-ի ստացել են, այսինքն դելեգացիա են արել այդ server-ի վրա։ Իսկ ոնց ինչպես ասեցի, օրինակ Neo4j-ին, Mongo-ն, Redis-ը արդեն real կանդիդատներ են reactive programming-ը միջեւ data read անելու համար, ու Elasticsearch-ի հետ ով աշխատել ենք նել բավականին ժամանակ առաջ կնկատի, որ այնտեղ կար blocking gate, այսինքն action gate եւ այլն, որ կախված վերսիաներից, որը blocking էր, բայց կար նաեւ listener-ը տալիս ու ինքը push-եր անում fail կամ success եւ այլն։ Նու ինչ է մեզ պետք, որ մի շատ երկու տողով կարելի է դել անել։
սկսենք completable futures new անել առանց execute-ի ու մի դեպքում complete անել success-ով, մի դեպքում error անել ու վсё։ Ու factory մեթոդը կա completable future-ը wrap անելու, բանից բազում է որ հանգիստ մենք որ դա կարող ենք անել։ Ինքս փորձել եմ, ոչ մի խնդիր։ Ահա, սպասենք JDBC-ի ինքը փորձի ինչ-որ թելադրի ավելի լավ հարմար ինտերֆեյսներ կամ բազաները արդեն սկսեն մեզ provide անել Mongo-ի պես asynchron driver-ներ, այդ դեպքում մեր կյանքը շատ ավելի կհեշտանա։ Ահա, նախքան այդը փորձեմ մի երկու բանով էլ կիսվեմ, եթե մենք ավելի ուշ ենք սկսել։ Խնդիրն ինչու՞ մեր կայանում։ Կար մի ժամանակ, որ շատ ընդունված տեսա ելեր, հիմա շատերիս մոտ այդպես է, request per thread, եթե խոսենք web-ի մասին, բայց նույնը կարելի է տարածել այլ բնույթի ոչ HTTP պրոտոկոլով աշխատող, ու ժամանակ եկա, որ բանից պարզվեց, որ դա ենք անել ամենալավ լուծումը, չէ, ու ոչ մոտ ասենք չէր ավադում, որ JavaScript-ով ինչ-որ աշխատող, Node.js եւ այլն, որը լրիվ ուրիշ պարադիգմա օգտագործեց, ասենք Ronus, լրիվ event loop-երով եւ այլով, որտեղ request-ը մի thread կարող է ընդունել ու handling-ը կադարվել այլ thread ոչկերների միջոցով եւ այլն։ Բանից պարզվեց, որ շատ request-ը շատ load-ի դեպքում այդ մի քանի անգամ ավելի նախընտրելի է, ավելի արդյունավետ է, ու դա փաստ է։ Ու նույն բանը Java-ով անելու համար ցույց տված օրինակները ավելին քան բավարար են։ Ու տվյալ դեպքում Webflux-ով։ Այդ դեպքում մի բան կար, որ Java-ում պակասում էր, ես փորձում եմ ինչ-որ ալտերնատիվ լուծումներ, մի ժամանակ կար Vertix-ի ունեմ նայել, կարելի էր նույն սկզբունքով աշխատող native-based application ունենալ եւ այլն եւ այլն, բայց դե սովոր ենք մենք, էլ անոտացիաներով դեկլարատիվ գեղեցիկ նկարագրում ենք մեր API-ների endpoint-ները, ու ամենայն դեպս իմ կարծիքով արժեր կոնկրետ reactive programming-ի մասին presentation-ում նաև բերել այդ օրինակը Webflux-ի։ Սպասենք վերջնական release-ին։ Շնորհակալություն, փորձեցի արագ կարդալ նախ շնորհակալություն։ Խնդիրն ինչու՞ էր, մենք բավականին ուշացել ենք, ամենայն դեպս փորձեցի արագ կարդալ ու հարցերի մասին երևի անդրադառնալ վերջ